ես վստահեմ, որ նաև այս աշխատանքի տեղի ունեցածի արդյունքներով մենք պետք է նորից անդրադառնանք մեր ճանապարհաշինական և կամրջաշինական ստանդարտներին, առաջինը ստանդարտներին և երկրորդը որակի հարցին, որպեսզի հասկանանք, թե մենք ընդհանրապես ճիշտ ենք սպասարկում ճանապարհները, կամուրջները և ընդհանրապես ինչ պիտի նկատի ունենանք կամուրջ ասելով, որովհետև ես մի քանի նաև այցերի ընթացքում մեկ-երկու մեր կողմից կամուրջ անվանվող շինություն ընկավ աչքովս, որը ըստ էության երկու մեծ խողովակ է, պայմանական ուղահայաց և հորիզոնական ինչ-որ բաներ վրան շարված, որը կամուրջ անվանել շատ դժվար է և շատ պայմանական է, և նաև մենք պետք է հասկանանք, թե օրինակ տվյալ հատվածներում ճանապարհային հենապատեր եղել են, գոյություն ունեցել են, գոյություն չեն ունեցել, այդ հենապատերը ինչու չեն աշխատել, և նաև պետք է կարծում եմ վերլուծություն իրականացնենք, թե եղանակի տեսությանը մեր համապատասխան մարմինների արձագանքը ինչքանով է ադեկվատ եղել, այսինքն ինչ է եղել եղանակի տեսությունը, ինչքանով է ճշգրիտ նկարագրել, ինչքանով է ճշգրիտ ահազանգվել, գետերի հոսքերի հնարավոր մեծացումը և այն մարմինները, որոնք պիտի արձագանքեին, ինչքանով են դրան արձագանքել, կարող էին արձագանքել, թե չէին կարող արձագանքել, են թե չեն արձագանքել և այլն, և այսպես շարունակ։ Սա նույնպես աշխատանք է, որը պետք է անպայման արվի։ Հիմա այս ընթացքում կարծում եմ նաև շատ կարևոր է, որ մենք միջազգային գործընկերներից ստացել ենք պատրաստակամության ուղերձներ աջակցություն ցուցաբերելու, ես կարծում եմ, որ հատկապես կամրջաշինության ոլորտում մենք պետք է խնդրենք մեր գործընկերներին, որ կոնկրետ աջակցություն ցուցաբերեն, պարոն Միրզոյանյանի ուղղությամբ ինչ աշխատանք են կանում։ Վարչապետ, իսկապես կան մի շարք միջազգային մեխանիզմներ, որոնք կարող են գործարկվել այսպիսի հանգամանքներում, և կան կոնկրետ միջազգային գործընկերներ, ովքեր այս կամ այն հարցում աջակցելու պատրաստականություն են հայտնել, և հատկապես կան գործընկերներ, ովքեր հենց մոդուլյար կամ մոդուլյարատիպ ժամանակավոր կամուրջների հարցում ես կարող են շատ օգնել։ Մենք հիմա հետևյալ փուլում ենք, մեզ պետք է առավելագույնս արագ հստակեցնել, թե կոնկրետ ինչ ենք մենք ակնկալում միջազգային գործընկերներից, և այստեղ մեծապես հույս ունենք, տարածքային հույսներ դնում ենք տարածքային կառավարման նախարարության վրա, այն պահին, երբ որ մենք ամբողջական և հստակ քանակներ և տեսակներ, անվանումներ ունենանք, մենք կարող ենք կոնկրետ արդեն դիմել։ Շատ լավ։ Ես կարծում եմ, որ այդ մի բանը ակնհայտ է, նախ երկաթուղու կառուցման հետ կապված ռուսաստանցի գործընկերների հետ կարծես պայմանավորվածություն ձեռքաբերվել, և կարծում եմ, որ երբ որ կոնկրետ առաջարկություն է արվում աջակցության, ես կարծում եմ, որ շեշտը պետք է դնել կամուրջների կառուցման վրա, բայց նաև ես կարծում եմ, որ այո, կա մոդուլյար կարճաժամկետ, բայց նաև կապիտալ ներդրման տրամաբանությամբ պետք է ստանդարտներին համապատասխանող կամուրջներ կառուցենք, ընդ որում ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել եմ փաստի վրա, ես անկեղծ ասած չգիտեի դրա մասին, ինձ Ալավերդի և Տաշիրի բնակիչները տեղեկացրին, և հետո ես հանձնարարեցի, արխիվներից հանեցին, որ և Ալավերդիում, և Տաշիրում 50, 60, 70, 80 և 80-ական թվականներին, մասնավորապես, եթե ճիշտ եմ հիշում, 59 թվականին, 67 թվականին, եթե չեմ սխալվում, 73 թվականին, 83 թվականին եղել են նույնատիպ ջրհեղեղներ, ընդ որում եղել են ավելի ջրհեղեղներ, որ ավելի մեծամասշտաբ են եղել են ջրհեղեղներ, որ ավելի պակաս։ Սա նշանակում է, որ ոչ միայն, այսինքն մեր պետության ինստիտուցիոնալ հիշողությունը ժամանակին երևի թե սրա մասին պետք է ասեր, և ես չեմ զարմանա, եթե հիմա մենք արխիվները, անպայման նայենք արխիվները, ես չեմ զարմանա, եթե պարզվի, որ ավերածությունները կամ Տաշիրում հաստատ ազդակիր
հատվածը ճշգրիտ նույնն է եղել ըստ էության, եւ չեմ զարմանա, որ օրինակ քանդված ավերված ճանապարհները ճշգրիտ նույն կետերում են եղել, որովհետեւ գետի հունը մեզ համար է գուցե 30-40, 50-60 տարի երկար ժամանակ, գետի համար դա բացարձակապես երկար ժամանակն է, չեմ զարմանա, որ հենց նույն տեղերում քանդվելա։ Եվ հետևաբար էլի եմ ասում, ստեղելի մեր նախագծման աշխատանքի, ի վերջո այդ M6 ճանապարհը նոր ենք, չէ՞, կապիտալ հնարավոր ամենալավ ձևերով նորոգել են։ Ոնց է եղել, որ այդ նորոգման արդյունքում կամ նախագծման արդյունքում ստեղելի մեր նախագծման կուլտուրայի հարցը կա, չէ՞։ Եթե այդ երկու տեղերում վերջին 40-50-60 տարում երկու անգամ խոշոր ջրհեղ ա եղել, այսինք ենթակառուցվածքներ ըստ այդմ այդ տրամաբանության մեջ պետք է լինեն, ճիշտ է։ Տավուշի մարզում Հաղարծին գյուղի հատվածում փլուզումները տեղի են ունեցել գոնե Հաղարծնեն հատվածում, որտեղ մենք սողանքային գոտի ունենք, ասենց թե նենց աղետի գոտի է դա, եւ մենք միշտ այդ անհանգստությունը ունեցել ենք, որ մեր սողանքը կարա գետի բերանը փակի եւ այլն, եւ այդպես շարունակ։